Բարև ձեզ, պարոն Դանելյան։ Հարցում եմ անում ուղղակի, մարդկանց շրջանում Արցախի հետ կապված, տեսա դուք տենց ակտիվ բան եք անում, ոնց ինչ եք մտածում Արցախի ճակատագրի հետ կապված։ Ինչի՞։ Մի քիչ առաջ ուղղակի տենց ակտիվ գոռում եք Արցախյան դրա համար։ Հա, չեք գոռացել։ Ձեզ ուղղակի տենց ինչի՞ց եք հրաժարվում։ Ձեր հարցերի պատասխան։ Հա, իսկ կարող է ոստիկանության օպերեք դրա համար։ Հա, բա ի՞նչ եք անում ցարարների մեջ։ Չէ, չի կարելի։ Ես Նիկոլ Փաշինյանի դեմ եմ, 1-1 էլ Արցախի գորում, բան եք անում, եկել եք։ Այսինքն դուք եք խոսում, ինձ ինչ եք ասում։ Չէ, երևի ձեզ այդտեղ ուղարկողներն են որոշում, դա չի հարցը։ Արդեն ավելորդ հարցեր եք դարձել։ Բայց որ ցուցարարների մեջ տես ցուցարարի բա բեջ կրեք, որ մարդիկ իմանան, որ օպերա եք։ Երկու էլ ես ասում խանգարում եք։ Ինչին եմ խանգարում, օպերատիվ ծառայություն եք անում։ Չէ։ Ինչ եք անում, օրբա։ Զրուցում եմ կանգնում։ Ո՞ւմ հետ եք զրուցում։ Ձեզ ի՞նչ։ Ոչ թե ձեզ ինչ։ Ցուցարարների մեջ եք եսել հարցում եմ անում, հասկանամ ինչ եք մտածում։ Պարտավոր չեմ ձեր ասել։ Իսկ ո՞ր բաժնից եք։ Դարի ձեզ շոգ չի դա քրքրի, խանգարում եք։ 7-ից եք թե 6-ից։ Ձերքդ։ Իսկ Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ գնահատական կարող եք տալ։ Օրինակ մարդիկ ստեղ գոռում են Նիկոլ Դավաճան, եթե դուք պետության ներկայացուցիչ եք, դուք ո՞նց եք արձագանքում դրանց։ Սաստում եք, ասում եք Դավաճան չի, դուք էլ եք ասում այո Դավաճան է։ Իսկ դուք չեք լսում, որ ես հայերեն եմ խոսում։ Ես ասում եմ, խանգարում եք, ինձ ես չեմ ուզում ձեր հարցերին պատասխանել, հիմա ինչ եք շարունակում։ Դե որովհետև մարդիկ նեղվում են, ասում են օպերները եկել են ցուցարարները, որոնք եկել են պայքարեն անուն հայրենիքի։ Դե ասում են եկել մեր կողքը նստել են, ոնց որ ագենտ են, մեր խոսակցություններն են լսում, ընդում գնում, ինչ իմանակում են, ինչ խաբար տալիս, ինչ են ասում։ Հա։ Դուք Հայկ Դանելյանն եք, չէ՞։ Այո։ Հա։ Լավ, լավ, շնորհակալություն, տեսնում։